it's unfortunate that for more than 30 years of our independence, we didn't have diplomatic relations with Saudi Arabia. Մեր անկախության ավելի քան 30 տարիներին մենք դիվանագիտական հարաբերություններ չենք ունեցել Սաուդյան Արաբիայի հետ։ Very important, very influential. Սաուդյան Արաբիան շատ կարևոր, ազդեցություն ունեցող եւ հեռանկարային երկիր է։ Of a faith of Islam. And Armenia being given a small state, but we are the first Christian state. Հայաստանը լինելով փոքր երկիր, առաջինն է ընդունել քրիստոնեությունը։ Նույնիսկ այս 30 տարիների ընթացքում հայերը գնացել են Սաուդյան Արաբիա, աշխատել են այնտեղ եւ շատ հայեր հաջողություններ են գրանցել։ Կարծում եմ, որ հարաբերություններ չհաստատելու հիմնավոր պատճառներ չկան։ Fundamental problem why we didn't have diplomatic relations. So instead of going back to too long, about 30 years. Երբ դարձան նախագահ, իմ առաջնային նպատակներից մեկը Սաուդյան Արաբիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումն էր։ Այս ամենի վերաբերյալ շատ լավ արձագանք ունեցա Սաուդյան Արաբիայի թագաժարանք Մոհամմեդ բին Սալմանի կողմից։ With His Majesty, King Salman bin Abdulaziz Al Saud and His Royal Highness Prince Mohammed bin Salman. Because we started communications, writing to each other. Մենք սկսեցինք հաղորդակցվել, նամակներ էինք միմյանց գրում կրոնական, ազգային կամ պետական միջոցառումների առնչությամբ։ Very courteous, very respectful, very deep. Դրանք շատ պատկառելի եւ խորիմաստ ունեին։ Այդ կերպ աստիճանաբար հատուկ հարաբերություններ սկսեցին, եւ մենք սկսեցինք խոսել դիվանագիտական հարաբերություններ հաստատելու հնարավորությունների մասին։ That, as you said, when you are looking for a historic event. Այդ հաղորդակցությունների գագաթնակետը դարձավ իմ այցելությունը մայրաքաղաք Ռիադ։ As the peak of these communications was my visit to Riyadh. Իմ ոչ երկար, բայց բովանդակային քննարկումները թագաժարանք Մոհամմեդ բին Սալմանի հետ շատ առանձնահատուկ էին։ Առաջին հերթին դրանք վերաբերում էին մեր ժողովուրդների եւ պետությունների միջև փոխադարձ հարգանքին, ինչպես նաեւ մեկս մյուսի հանդեպ ունեցած հարգարից վերաբերմունքին։ Well, and then the second thing I think we spoke about our diplomatic relations. Հաջորդիվ մենք խոսեցինք մեր դիվանագիտական հարաբերությունների մասին։ Ըստ էության, երկուսս էլ համաձայնեցինք, որ իմ այդ այցով սկիզբ դրվեց մեր դիվանագիտական հարաբերություններին։ I've made invitations for the state minister and foreign minister of Kingdom of Saudi Arabia and of course to Ես պետնախարարին եւ թագաժարանգին հրավիրեցի այցելել Հայաստան։ Մենք համաձայնել ենք, որ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ դեսպանատներ բացելու ճանապարհին ենք եւ մեր դեսպաններին ուղարկենք միմյանց երկրներ։ Was focused on the future and I was very happy to find with my Մեր քննարկումների հաջորդ կարևոր մասը վերաբերում էր ապագային։ Շատ ուրախ է տեսնել, որ թագաժարանք Մոհամմեդ բին Սալմանը մեծապես կենտրոնացած է ապագայի վրա, իր երկրի տարածաշրջանի, ծոցի եւ աշխարհի ապագայի վրա։ His ambitions to develop new Saudi economy starting from tourism up to new energy and Նա ներկայացրեց սաուդական նոր տնտեսություն զարգացնելու իր հավակնությունները, զբոսաշրջությունից մինչև նոր տեխնոլոգիաներ։ Նա նաև մեծ կարևորություն է տալիս բարձր տեխնոլոգիաներին, որը կարծում եմ անհրաժեշտություն է բոլորի, հատկապես Հայաստանի նման երկրի համար։ Հայաստանը, ի տարբերություն Սաուդյան Արաբիայի, հարուստ չէ բնական այնպիսի պաշարներով, ինչպիսիք են նավթը եւ գազը։ Ծոցի մի շարք երկրներ, Սաուդյան Արաբիան, Էմիրությունները կամ Կատարը մեծ գումարներ են ներդնում կրթության, գիտության եւ տեխնոլոգիաների զարգացման ոլորտներում։ Եվ դա ճիշտ մոտեցում է, քանի որ դա է մարդկության ապագան, լինի դա արհեստական բանականությունը, մաթեմատիկական մոդելավորումը կամ կենսատեխնոլոգիաները։ Someone who is really focused on something that I do believe is the right thing to do. It is the right thing to do for Armenia. I met a lot of people. Հանդիպել եւ շփվել եմ շատ մարդկանց հետ։ Ինձ համար ամենակարևորն այն քննարկումներն էին, որոնք ունեցան նորին մեծության հետ։ First of all with His Royal Highness.
with his vision, because I do believe in his honesty. Նա, որպես երկրի ղեկավար, իր ժողովրդին եւ երկիրը տանում է ճիշտ ուղղությամբ։ Leading his state and his nation, and that's I think in the very right direction. And the same with state minister, who is a very Նույն կերպ պետնախարարի հետ ենք քննարկումներ ունեցել։ Ես ամբողջովին բավարարված եմ նրանով, ինչ տեսա։ Մենք խոսեցինք ապագայի մասին, մեր երկու ժողովուրդների ապագայի, որը պետք է լինի նորովի, նոր տեխնոլոգիաների եւ վարքագծի առկայությամբ։ Երկու կողմերը շատ պետք է աշխատեն մեր ժողովուրդներին նաեւ կրթելու համար։ New technology, new behavior. Yes, both sides, both in Saudi Arabia and in Armenia, we have to work hard. Հայկական սփյուռքը շատ ավելի է ծանոթ Սաուդյան Արաբիային, քանի որ նրանցից շատերը, լինելով ամերիկացի, լիբանանցի եւ այլն, այցելել եւ գործարարությամբ են զբաղվել Սաուդյան Արաբիայում։ Հայաստանում տեղական մակարդակով թերևս կան որոշ կարծրատիպեր, ինչը կարելի է ասել նաեւ Սաուդյան Արաբիայի մասին, որտեղ եւս կարող են լինել կարծիքներ Հայաստանի մասին, որոնք աղերս չունեն իրականության հետ։ Դռները բացելը ոչ միայն դիվանագիտական, այլև մշակութային, տնտեսական հարաբերություններ հաստատելը եւ զբոսաշրջությունը խթանելը կօգնեն միմյանց ավելի լավ ճանաչել։ Մենք շատ բան ունենք ցույց տալու։ There is so much to show. I do understand the concerns of Saudi Arabia. Ես հասկանում եմ Սաուդյան Արաբիայի մտահոգությունները, սակայն Հայաստանը պետք է որոշումներ կայացնի, ընտրություն անի, հաշվի առնելով մեր երկրի առանձնահատկությունները։ Okay, we see that. And I see what Saudi Arabia doing in the region, in the Gulf, and I think Ինչպես նշեցի, մենք չունենք ելք դեպի ծով եւ չենք կարող մեզ թույլ տալ եղած 4 հարևաններից եւս մեկի հետ հարաբերությունների բացակայություն։ Because we are, as I told you, we're a landlocked state. We cannot afford, out of the 4, we don't have normal relations with 2. Imagine we don't have normal relations with another 2. We have very good relations with Georgia, and we have very good relations with Iran. No, understood. I don't think Հասկանում եմ, սակայն իմ հարցը ոչ այդքան երկուսի միջև ընտրություն կատարելու մասին էր, որքան այն մասին, որ այդ հարաբերությունների վերաբերյալ կան թյուրըմբռնումներ, տարակարծություններ։ Այդ հարաբերություններն ամբողջությամբ ենթակառուցվածքային, էներգետիկ բնույթի են, թե ներառում են նաև ռազմական եւ անվտանգային քաղաքականություն։ No, first of all, they don't interfere in military or security. They have their interests as well. Առաջին հերթին դրանք չեն ներառում ռազմական եւ անվտանգային ոլորտները։ Այն, ինչ կատարվում է Հայաստանի հարավում, իհարկե մտահոգում է Իրանին։ Մենք փոխգործակցում ենք էներգետիկ ոլորտում, չնայած ծավալները մեծ չեն։ Մենք գազ ներկրում ենք Ռուսաստանից եւ միայն մի փոքր մասն ենք ձեռք բերում Իրանից, փոխարենը նրանց վաճառում ենք էլեկտրաէներգիա։ Energy, we have much deeper relations, let's say, with United Arab Emirates. Masdar City is building now a new solar. Այս ոլորտում շատ ավելի խորը հարաբերություններ ունենք Արաբական Միացյալ Էմիրությունների հետ։ Մասդարը նոր արևային համակարգ է կառուցում Հայաստանում։ Շարժայից դեպի Երևան չվերթներ են լինելու։ Կարծում եմ, մեր հարաբերությունների հիմքում ընկած են պատմական, քաղաքական, մշակութային կապերը, որոնք հիմնված են փոխադարձ հարգանքի վրա։ And I think they are based on both sides respect. What about their intervention in Azerbaijan? Ինչ կարող եք ասել Ադրբեջանում նրանց միջամտության մասին։ Խոսում էին, որ նրանք լուր աջակցել են Հայաստանին Ադրբեջանի դեմ պատերազմում, սահմանի զորավարություններ են իրականացվում։ Դա չի ենթադրում ենթակառուցվածքային եւ էներգետիկ հարաբերություններից ացում կատարել այլ մակարդակի։ Taking it beyond infrastructure and energy. No, but that's their own policy. They don't interfere in Armenia, I think. Նրանք միջամտություն չեն ունեցել Հայաստանում, եւ դա նրանց որդեգրած քաղաքականությունն է։ Եթե նրանք իրենց սահմաններում վտանգ են տեսել, ապա դա նրանց ներքին խնդիրն է։ So many things that you can pay attention, okay, and say, but at the end of the day, Բայց կան նաև շատ այլ հարցեր, որոնց կարող եք ուշադրություն դարձնել։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տեղի ունեցած երկրորդ պատերազմում Թուրքիան ամբողջությամբ աջակցում էր Ադրբեջանին, մինչդեռ Իրանը չէր մասնակցում։ And there was no Iran in the game. There was Russia,
Իսկ Ռուսաստանը կար եւ փորձում էր միջնորդ լինել, եւ վերջո նրան հաջողվեց հակամարտող կողմերին բերել հրադադարի, եւ այսօր էլ փորձում է լուծել հետպատերազմյան շատ խնդիրներ, եւ կրկին Իրանն այստեղ բացակայում է։ But there was no Iran. It was never a religious war. Դա երբեք չի եղել կրոնական պատերազմ։ Հայաստանը շատ լավ հարաբերություններ ունի շատ իսլամական երկրների հետ։ States where Islam is the major religion, or even states where Islam is the only religion, or states that have Islam as a state religion. Ադրբեջանական կողմը երբեմն սիրում է օգտագործել այդ խոսույթը իսլամական աշխարհի աջակցությունը ստանալու ակնկալիքով։ Իսկ օրինակ Հայաստանը երբեք չի փորձել նման կերպ քրիստոնյա աշխարհից աջակցություն ստանալ, քանի որ հակամարտությունը քրիստոնեական կամ կրոնական բնույթ չի կրել։ Because this is a Christian war, not at all. It was never. As it stands internationally, Սակայն կարծեք Ղարաբաղը միջազգայինորեն համարվում է Ադրբեջանին։ Իսլամական համագործակցության կազմակերպությունը, ծոցի տարածաշրջանը, բոլորը շահագրգռված են խաղաղության հաստատմամբ։ Ինչպիսի ակնկալիքներ ունեք ծոցի համագործակցության խորհրդից։ Ինչպես կարող են նրանք աջակցել այս հակամարտության լուծմանը։ end this conflict? Basically, I think I would expect all of our friends be that in the Gulf. Մեր բոլոր բարեկամներից, լինեն նրանք ծոցում, Մերձավոր Արևելքում կամ Եվրոպայում, ակնկալում ենք նրանց աջակցությունը հակամարտությունը տրամաբանական հանգուցալուծման հասցնելու համար։ This conflict. Well, there are. Ինչպիսի տրամաբանական հանգուցալուծում եք տեսնում։ I will try to explain to you. I think, as I said, 26 years ago, Armenia was victorious, and we. Ինչպես նշեցի, 26 տարի առաջ հայկական կողմը հաղթանակած էր, սակայն ինչ-որ առումով չկարողացանք հաղթողի մեր դիրքը օգտագործել վերջնական խաղաղություն հաստատելու համար։ The rights of these people that live in Nagorno-Karabakh. Իհարկե պետք է հաշվի առնվեն այն մարդկանց իրավունքները, որոնք ապրում են Լեռնային Ղարաբաղում։ Այդ մարդիկ այնտեղ ապրում են հազարավոր տարիներ։ It has just finished, and there are so many emotions, wounds. Պատերազմի ավարտին դեռևս շատ զգացմունքներ, վերքեր, չլուծված հարցեր կան, կապված սահմանագծման եւ սահմանազատման, ինչպես նաեւ այլ հարցերի հետ, որոնց թվում իհարկե Լեռնային Ղարաբաղում ապրող մարդկանց ապագայի մասով։ Great institution, which is the OSCE and the Minsk group and the co-chairs. Գոյություն ունի միջազգայինորեն ճանաչված մի կառույց՝ ԵԱՀԿ, Մինսկի խումբը իր համանախագահող երկրներով։ Կարծում եմ, որ պետք է կրկին վերադառնալ բանակցային սեղանին։ Huge influence of Russian Federation into the regime because they were the ones that brought the ceasefire. Նոր իրականությունն այն է, որ Ռուսաստանը մեծ ազդեցություն ունի տարածաշրջանի վրա, քանի որ վերջինս բերեց հրադադար եւ աջակցում է թե Հայաստանին եւ թե Ադրբեջանին սահմանագծման, սահմանազատման եւ այլ խնդիրների լուծման մասով։ Ռուսաստանի խաղաղապահներն այսօր Լեռնային Ղարաբաղում են։ That issue is resolved finally, okay? Չեմ կարող պնդել, որ այս հարցը վերջնական լուծում է ստացել։ Միայն ժամանակը ցույց կտա, թե ինչպիսին կլինի վերջնական լուծումը։ My advice will be, let's try to help. Կարծում եմ, որ ցանկացած որոշում, որը կլինի վերջնական, պետք է լինի տրամաբանական։ Լուծում, որը ընդունելի կլինի երկու կողմերի համար։ Ցանկացած լուծում, որ պարտադրված է, չի կարող երկար տևել։ Will not last forever. The Turkish vice president a few days Թուրքիայի ago փոխնախագահը մի քանի օր առաջ շատ հետաքրքիր բան է ասել, normalizing ties with Armenia in coordination with որ նրանք Ադրբեջանի հետ համատեղ ցանկանում են կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ։ does Armenia welcome this and Հայաստանը ողջունում եւ ընդունում է դա։ do you take it at face value? I think Առաջին հերթին հարցը թե արդյոք Հայաստանը ողջունում է դա, արդեն իսկ բարդ հարց է։ Well, who is Armenia? Armenia inside is politically divided, especially after the war. As you can imagine, every state when you have a war and you lose the war, there are so much tensions. Then it's not homogeneous in its behavior. And then I will never take the sort of an action saying that I'm speaking on behalf of Armenia. Ես խորհրդանական հանրապետության նախագահ եմ եւ սահմանադրությամբ համարվում եմ երկրի գլուխը, սակայն չունեմ գործադիր լիազորություններ։
current affairs is the government. And it's the government that has to answer to the Turkish side and the offer. Գործող կառավարությունն է հիմնական որոշումները կայացնում եւ կառավարությունն է, որ պետք է պատասխանի թուրքական կողմին։ If they start the negotiations, it's their business. Միևնույն ժամանակ, ցանկացած համաձայնագիր, որը բանակցվել կամ ձևակերպվել է, պետք է անցնի որոշակի գործընթաց։ I think should go through a process. Even in Turkey, but specifically in Armenia, it has to go the formal process of being. Պետք է լինի նաև հանրային քննարկում դրա վերաբերյալ եւ ցանկացած համաձայնագիր բոլոր փուլերով անցնելուց հետո պետք է գայմ սեղանին։ Be that on the level of NGOs or analysts or just people. And of course, any form of agreement, everything which will be supported by the parliament as well, will eventually come to my table. So it will be absolutely wrong for the head of state of a parliament. Իմ կողմից սխալ կլինի նախապես դատողություններ անել եւ որակումներ տալ կամ մեկնաբանել մի բան, որը դեռևս չի սկսել եւ չի հասել իմ սեղանին։ The moment it comes and reaches my table, you will hear my voice. Այն պահին, երբ այդ համաձայնագիրը լինի իմ սեղանին, իմ ձայնը կլսեք։ Իհարկե, որպես հանրապետության նախագահ, ես կարող եմ ստորագրել այն, եթե համարեմ, որ այն ներդաշնակ է պետության եւ Հայաստանի ու առհասարակ ողջ աշխարհի հայերի ազգային շահի հետ, կամ ես կունենամ հնարավորություն չստորագրել այն եւ ուղարկել սահմանադրական դատարան, որպեսզի բարձրակարգ իրավաբանները քննեն հարցը եւ ինձ խորհրդատվություն տան։ And give me advice. Pakistan has Պակիստանը շատ սերտ հարաբերություններ ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Ինչ ազդեցություն ունի սա ձեզ վրա։ Badly. Non-existent. No, badly because again with Pakistan we don't have diplomatic relations. Շատ վատ։ Պակիստանի հետ մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ։ Եթե լինենք անկեղծ, ապա պետք է փորձել դրանք կառուցել։ Ես չեմ կիսում այն կարծիքը, որ եթե որևէ մեկն աջակցում է իմ հակառակորդին կամ թշնամուն, ուրեմն չպետք է նրա հետ խոսել։ Azerbaijan doesn't have any relations with us. We have our role there, a negative role, what's happening. Այն պահից, երբ սկսենք կառուցել դիվանագիտական հարաբերություններ Պակիստանի հետ, հաստատենք կապեր, գուցե նրանց դիրքորոշումը Կովկասի նկատմամբ այլ լինի։ I think you can always blame the other side, but I think you have to look. Ես մտածում եմ, թե ինչպես կարող են կառուցել այդ հարաբերությունները, քանի որ Պակիստանը երկիր է, որը չես կարող անտեսել, հատկապես մեր տարածաշրջանում, մասնավորապես երբ խոսում ենք Ադրբեջանին ու Թուրքիային նրանց ակնհայտ աջակցության մասին։ Not a country that you can ignore. Okay? I think especially in our region, especially what you are saying, there's open support to Azerbaijan and Turkey. How you can ignore that? Մենք այն դիրքերում չենք, որ պատերազմի մեջ մտնենք Պակիստանի դեմ։ Պետք է փորձենք երկխոսություն սկսել եւ տեսնենք, թե դա մեզ ուր կտանի։ We should try to have a dialogue and see where it takes us. Ես չեմ տեսնում որևէ հակասություն Պակիստանի հետ երկխոսության եւ Հնդկաստանի հետ մեր խորը եւ լավ հարաբերությունների միջեւ։ Մենք շատ լավ պատմական հարաբերություններ ունենք այդ երկրի հետ։ Հայերը բնակվել են Հնդկաստանում հազարավոր տարիներ։ For thousands of years. I mean really thousands. First of all, it takes me an opportunity to thank. Նախ սա հնարավորություն է ինձ համար շնորհակալություն հայտնել առհասարակ արաբական աշխարհին, Մերձավոր Արևելքին, այդ թվում եւ ծոցի երկրներին, այն բանի համար, ինչ արել եք ավելի քան 100 տարի առաջ, երբ հայերը լքում էին իրենց տները Թուրքիայում եւ փոխարենը նոր տուն գտան Սիրիայում, Լիբանանում, Եգիպտոսում, ծոցի երկրներում, այդ թվում եւ Սաուդյան Արաբիայում։ Ցանկանում եմ օգտվել հնարավորությունից եւ շնորհակալություն հայտնել բոլոր մերձավոր արևելյան երկրների, մասնավորապես արաբական երկրների ազգերին ու ղեկավարներին, ովքեր այդքան եղբայրաբար վերաբերվեցին մեզ։ Դրանք երկրներ էին, որտեղ հիմնական կամ միակ կրոնն իսլամն էր։ Նրանք անտուն հայերին, ովքեր քրիստոնյաներ էին, ընդունեցին որպես իրենց եղբայրներ եւ քույրեր։ As their brothers and sisters. So that's an opportunity to thank them. Ինչ վերաբերում է ներկայում Մերձավոր Արևելքում տեղի ունեցող զարգացումներին, որոշ վայրերում դրանք նույնքան ողբերգական են, որքան այն, ինչ տեղի ունեցավ Հայաստանում կապված Ղարաբաղյան պատերազմի հետ։ Օրինակ Սիրիան։ Խոսքը միայն պատերազմի, մարդկային կորուստների,
տարբեր մասերից ներխուժումների մասին չէ։ Մենք հայերս կորցնում ենք մեզ համար շատ կարևոր եւ հսկայական մշակութային հիմք։ We have to try to do something, and I think the most important will be to support Armenian community in Lebanon. Մենք պետք է ինչ-որ բան անենք։ Ամենակարևորը աջակցենք Լիբանանում մեր համայնքին, որ մնան այնտեղ, քանի որ այնտեղ նրանց ստեղծած արժեքները շատ կարևոր են։ Կարծում եմ անթույլատրելի կլինի, եթե նրանք լքեն այդ ամենը։ Ես բազմիցս եղել եմ Լիբանանում, դա հիանալի երկիր է։ Ես այնտեղ եղել եմ 90-ականների սկզբին, երբ այն հիշեցնում էր Նագասակին ատոմային ռումբի պայթյունից հետո։ So they have restored the building, and then we know the history. But if we forget today, go back 5 or 10 years ago, that was a... Իսկ եթե հետ գնանք ընդամենը 5-10 տարի առաջ, դա մի երկիր էր, որտեղ բոլորն ապրում են ներդաշնակորեն։ But what they got wrong... Նրանք սխալներ թույլ տվեցին ֆինանսական հարցերում, սահմանադրության կառուցվածքի եւ իրենց հարաբերությունները վարելու ձևի պատճառով։ Ես շատ կուզեմ օգնել հայ համայնքին, որպեսզի նրանք շարունակեն մնալ այդտեղ։ To help Armenian community there so they will stay there. My strength, small state, global nation. And my Դա իմ ուժը, փոքր պետություն, բայց համաշխարհային ազգ։ Իմ թիրախն է նաև սահմանադրության փոփոխումը, քանի որ գործող սահմանադրությամբ արտերկրում բնակվող հայը չի կարող դառնալ նախարար, քանի դեռ վերջին 4 տարին չի բնակվել միայն Հայաստանում եւ չունի միայն հայկական անձնագիր։ Մինչդեռ պետք է ամեն բան հակառակը տեղի ունենա։ Պետք է բերել մարդկանց, ովքեր հաջողակ են ողջ աշխարհում։ Կան հարյուրներով, հազարներով փորձառու մարդիկ, ու մենք չենք օգտագործում։ So successful worldwide. I give this example. There are hundreds of them. Thousands. Պատկերացրեք ծոցի երկիր, որը որոշել է չօգտագործել իր նավթը։ Մենք հենց այդպիսի երկիր ենք։ Մեր նավթը մարդիկ են ողջ աշխարհում, սակայն մենք նրանց արդյունավետ չենք օգտագործում։ Այդ պատճառով էլ ես ցանկանում եմ, որ փոխվի սահմանադրությունը։ So that's why I want to change the constitution. Armenia is a small place, and I would love Հայաստանը փոքր երկիր է, եւ ես ուրախ կլինեմ, որ ծոցի երկրները ներդրումներ անեն Հայաստանում, այնպիսի ոլորտներում, որը շահեկան կլինի նաեւ նրանց համար։ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, միակ պետությունն է այդ կառույցում, որը սերտ հարաբերություններ ունի նաեւ Եվրամիության հետ։ Վերջինիս հետ մենք կնքել ենք համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիր, լինելով ԵԱՏՄ անդամ։ They run their businesses from here, which is a friendly environment, nice sort of a modern. Ծոցի երկրի համար դա կարող է ունենալ հետեւյալ նշանակությունը։ Երկիրը կարող է իր ընկերությունը գրանցել այստեղ Հայաստանում, այստեղից իրականացնել բիզնեսը, եւ քանի որ Հայաստանի եւ Ռուսաստանի, Ղազախստանի, Ղրղստանի եւ Բելարուսի միջև չկան հարկային եւ մաքսային տարբերություններ, Հայաստանը կարող է դառնալ դարպաս։ And also those countries that are willing to go into customs and tax relations. Then there are several countries, including Singapore, has. Եթե ինձ հարցնեն, թե որտեղ պետք է ներդրում անել, ես կասեմ գիտության եւ տեխնոլոգիաների, բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ The other thing is, I think if I was asked where to invest in Armenia, I would say science and technology and high tech.